Պարոն քաղաքապետ, Նոր Խարբերդ թաղամասում Մսուր մանկապարտեզի նոր շենքի կառուցման շինարարական աշխատանքների ձեռքբերման մրցույթի օրը մայիսի 6-ն է վաղը։ Արաբկիր վարչական շրջանի շրջանցիկ թունել 42/1 Նոր Մսուր մանկապարտեզի կառուցման եւ բակի բարեկարգման աշխատանքների նախագծման փուլում են։ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի թիվ 156 մանկապարտեզի սեյսմիկ վերազինման, էներգոարդյունավետության բարելավման եւ վերակառուցման շինարարական աշխատանքները մոտենում են ավարտական փուլ, արդեն իսկ ավարտվել են արտաքին երեսպատման աշխատանքները, այս պահին ընթանում են ներքին հարդարման աշխատանքները եւ Արաբկիր վարչական շրջանի թիվ 24 եւ Ավան վարչական շրջանի մանկապարտեզների նոր շենքերի կառուցման աշխատանքները ընթացքի մեջ են։ Մանկապարտեզները կունենան վեցական խումբ, տանիքներում կտեղադրվեն 20 կիլովատ հզորությամբ արևային ֆոտովոլտային համակարգեր, արևային ջրատաքացուցիչներ, կառուցվելու են նոր կաթսայատներ, տեղադրվելու են ջեռուցման համակարգեր։ Շենքերը ամբողջությամբ համալրվելու են հակահրդեհային, ջրամատակարարման, ներքին կոյուղու եւ անձրևաջրերի կոյուղու ցանցերով, օդափոխության, տեսահսկման համակարգերով։ Բակի բարեկարգման շրջանակներում կիրականացվի կանաչապատում, կկառուցվեն մետաղական ցանկապատեր եւ խաղահրապարակներ, շվաքարաններ, տաղավարներ, կտեղադրվեն նստարաններ եւ աղբամաններ, կառուցվելու են ոռոգման համակարգեր եւ արտաքին լուսավորության ցանցեր։